Santa Maria. Aiu, aiu. George, am văzut clavec. Երկու շաբաթ առաջ եկել Երևանից եւ մի հատ ժորնալիստ մտեցավ ինձ, ասեց, կներեք, դուք ձախորդ հարութն եք։ Ա, ասի, ուզում եք ասեք ձախ։ Ասեց, հա, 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 ինձ հետի։ Այո, ասի, ձախ հարութն եմ, բայց գործերես սաղ աչեն էդում։ Ժորյան, շատ ուրախ եմ ուշադրության համար։ Նամանան շատ ինձ համար գեղեցիկ այն է, որ Վարամը հանձնեց ինձ այս մրցանակը։ Մարդիկ այնքան շատ են, որ պետք է շնորհակալություն հայտնեմ, ուզում եմ սկսեմ իմ հին նվագախմբի անդամներից, որ Հարութ անունը իրար հետ մենք կերտեցինք, մեր մեջ ունենք Անդրանիկ Մուրադյան, ուզում եմ ծափարեք բոլորը։ Եվ ինչպես նաև իմ նոր խմբի բոլոր անդամներին, Ավոյին, Անուշամանին, Արայիկին, եւ այս գեղեցիկ ձեռնարկը, որ արված է, Ժորժան, մի հատ եկեք իմին նայեք, ոչ մի բանով եչինում, չի մնում ամերիկյան այս ինչ-որ մեջնղերը կատարում, մի հատ գեղեցիկ ծափարություն այս լավ կազմակերպած ձեռնարկի համար։ Եվ ձեզ, ժողովուրդ, որ Հարութին Հարութ եք դարձրել, ուզում եմ իմ շնորհակալությունս հայտնեմ իմ տղային Այզիկ Մամբուշյանին, եւ Ռուզա Ճանեսի Սամարա։ Հիմա Հարութից ես այդ մրցանակը հետ պտի առնեմ ու իրան պտի տամ միկրոֆոնը, որ ինքը մեր համար պտի երկի ինը։
դժոխք նմերնեմ դիվային խաղերով և երկինք ու ետեմ դարված աստո ձերքով և սիրում եսիտ դարույսի մեջ մթան բերգրանք նվարվով և պրպուր նովկյանի մատներիտ մեջ հալվով երբ սիրում եսիտ դա մարմին սկրկոտ կոզերքով խմարված կմարմին ատքան մոտ և ասվար ու կամված ու մեր մեղմ կրվանքներ Հիշերվա մեջ անհում դրդուջները անուշ, որ մերնում են դարնում մեր վերջին կարութները երբ սիրում ես ինձ երբ սիրում ես ինձ երբ սիրում ես Say